Շնորհակալ եմ հարցս ուղղում եմ էկոնոմիկայի նախարար պարոն Քերոբյանին։ Պարոն Քերոբյան, Ծիրանի բերքահավաքը արդեն մեկնարկել է եւ գյուղացիները ունեն մտահոգություն, որ Ծիրանի արտահանման հետ կապված խնդիրների կբախվեն, կցանկանայի մեկնաբանեք արդյոք այս մտահոգությունը տեղին է, թե ոչ, եւ երկրորդ պայմանավորված աշխարհակահաղական իրավիճակով, մասնավորապես ռուս-ուկրաինական պատերազմով, նախորդ տարիել խաղի մթերման մասով մեր գյուղացիները լուրջ խնդիրների առջև են կանգնած, մասնավորապես խաղի գնի մասով լուրջ կոնֆլիկտներ կային, գինը նախորդ տարվա նկատմամբ ավելի էժան էր։ Ինչ ռազմավարությունը, կառավարությունը մշակել, որպեսզի մեր խաղողագործները այս տարի այդ խնդրին չբախվեն։ Եվ երրորդ հարցը, քանի որ ունեմ ժամանակ, խոսքը վերաբերվում է կաթիլային և անձրևացման ոռոգման համակարգերին։ Կառավարությունը այս ծրագրերի մասով ծրագրերը մշակել, որով մեր գյուղացիները կանցնեն այս մեթոդին, մեր հողային պաշարների քանի տոկոսն է արդեն անցել այս համակարգին, որ սիստեմին, ռոկման, եւ քանի դիմում ունենք մինչ հիմա, որ դիմել են, որպեսզի այս ծրագրերը իրականացվեն։ Շնորհակալություն, արձագանքի ժամանակ եւս մի հարցում։ Շնորհակալ։ Հարցին կպատասխանի էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանը։ Ծիրանի վերաբերյալ այսօր առաջին անգամ Ջրառատ համայնքում կարծեմ գյուղացիները բողոքել են, ֆերմերները բողոքել են Ծիրանի մթերման գներից։ Ես խոսել եմ Արտաշատ համայնքի ղեկավարի հետ եւ 1-2 օրվա մեջ կամփոփենք խնդրի չափը, ծավալը եւ լուծման տարբերակները։ Գիտեք, որ մրցակից երկրները էական սուբսիդավորում են անում, օրինակ Ուզբեկստանը էական սուբսիդավորում է անում Ծիրանի լոգիստիկ ծախսերը։ Ընդհանրապես պետք է արագ վերլուծենք շուկայում, թե մեր թե արտանման շուկաներում իրավիճակը ինչպիսին է, բայց արագ լուծում կտանք եւ փորձենք ապահովել գյուղացիների բերքի պաշտպանության մթերումը։ Երկրորդ հարցը խաղողի վերաբերյալ, էլի հիմա պայմանագրերի կնքումը մինչև հուլիսի 1-ն է, եւ այսօր ես եւս եւ թիմը մի քանի խոսակցություններ ունեցել ենք խաղողի մթերումով զբաղվող ընկերությունների ղեկավարների հետ, հասկանալու իրենց պլանները։ Այս պահի դրությամբ իրավիճակը դեռ հուսադրող չի, այսինքն մենք չենք տեսնում, որ ամբողջ խաղողի բերքը մթերվելու է, եւ հիմա փորձում ենք հասկանալ այն մեթոդները, որով պետք է, այսպես ասենք, երկու ծայրերը բերենք, կպցնենք իրար։ Շատ մեծ խնդիր է, էլի նոր պարոն վարչապետներ խոսեց, էլի այստեղ ունենք ոչ պատշաճ վարքագիծ տնտեսվարողների մի մասի կողմից այսօր Մոսկվայում ցանցերին առաջարկվում է 5 լիտրանոց կոնյակը 1 դոլար գնով, որը անհնար գին է, եթե դա խաղողի սպիրտից է պատրաստված։ Եվ այդ խնդիրը հրատապ լուծման կարիք ունի, մենք հենց հիմա աշխատում ենք դրա վրա։ Երրորդ հարցը, հա, կաթիլայինի վերաբերյալ, տեսեք, կա մի քանի ծրագրեր, դրանց մի մասը վարվում է էկոնոմիկայի նախարարության կողմից, դա մասնավորապես ինտենսիվ այգիների ներքո կա կաթիլային ոռոգման բաղադրիչ, եւ ամեն տարի մոտ 1500 հեկտարի կարգի հողամասերի վրա կաթիլային ոռոգման համակարգ դրվում է։ Այս տարի գիտենք, որ անձրևացման համակարգերն են բավական մեծ պահանջարկ վայելում։ Կարծում եմ, որ այսօր մենք կարող ենք խոսել դեռևս բավական փոքր ծավալի մասին, դա կարող է լինի 5-ից մոտ 10 000 հեկտարի սահմաններում, որը մեր մշակվող վայրելահողերի
2-3%-ին ավերաբերվում։ Հարցականք խնդրեմ, պարոն Բակոյան։ Լրացուն դարիջում։ Շնորհակալ եմ պատասխանի համար։ Մասնավորապես երրորդ հարցին եմ ուզում անդրադառնալ, պարոն Քերոբյան, և կուզեմ պարոն վարչապետ նաև ձեր ուշադրությունը հրավիրել այս հարցի վրա։ Եթե մենք այս տեմպերով գնանք, ես կարծում եմ շատ դանդաղ են այս տեմպերը, և հետևաբար, եթե մենք, չգիտեմ, մոտ պայմանական վերցրած 5000 քառակուսի մետրից սկսած պետությունը նոր ծրագիր իրականացնի, որով մենք համակարգի մի զգալի մաս կկարողանանք սուբսիդավորել և օգնել գյուղացուն, որպեսզի արագ անցնեն այս համակարգին, ես կարծում եմ մենք շատ արագ կարողանանք խնդրի զգալի մասին լուծում տալ, մասնավորապես Արարատյան հարթավայրում, Արարատի մարզում և Արմարվիրի մարզում, հենց հիմա գյուղացիները կանգնած են ոռոգման ջրի խնդրի առջև, և այս խնդիրը բավականին լուրջ է։ Իսկ Հայաստանի Հանրապետությունը նաև գիտեք, որ գյուղատնտեսական լուրջ պոտենցիալ ունի, և այդ պոտենցիալի զգալի մասը հիմա չի օգտագործվում։ Շնորհակալ եմ։ Համաձայն եմ ձեր հետ, որ տեմպը գոհացուցիչ չի և պետք է շատ ավելի արագ անցնել ավելի խնայողական ջրի օգտագործման համակարգերին։ Այստեղ կարևոր է ընդհանուր ջրի ոլորտի ռազմավարության իրականացումը։ Իհարկե կարելի է նաև ավելի փոքր կտորներով դա անել, գիտեք, որ նաև կա մինչև 3 հեկտար հողատարածքների կաթիլային ոռոգման համակարգերին վերաբերող ծրագիր, բայց այստեղ խնդրի զգալի մասը կայանման նրանում, որ կառավարությունը մինչև ջուրը գյուղացուն հասցնել է, կարելի ասել համարի ամբողջությամբ սուբսիդավորում է ջրի գումարը և ջրի այն գինը, որի դիմաց ֆերմերը վճարում է, իրան ոչ մի կերպ չի մոտիվացնում ավելի խնայողական համակարգեր դնել։ Այսինքն խնայողական համակարգերի մեջ արվելիք ներդրումները հիմնավորված չեն, որովհետև խնայողությունը այնքան փոքր գումար է, որ այդ ինվեստիցիաները չարժեն։ Դրա համար մեր կարծիքով պետք է ջրի ոլորտում տեղ ունենան ռեֆորմներ, գինը թանգանա ջրի, որպեսզի ֆերմերները մոտիվացված լինեն ներդրումներ անել կաթիլային ոռոգման համակարգերի մեջ։